Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ, եթերում կրկին երկրորդ շնչառությունն է, առաջին հայկական հաղորդաշարը տարեցների համար, տարեցների մասին։ Ալցհայմերի խնամք Հայաստան կազմակերպությունը հանրային ռադիոյի հետ համատեղ ներկայացնում է հաղորդաշար, որի թիրախում 60 և ավելի տարիք ունեցող անձինք են։ Մեր հաղորդումը նաև առողջ և ակտիվ ծերության մասին է։ Այսօր տաղավարում հյուրընկալել ենք Սամսոն Խաչատրյանին, նյարդաբան, Սոմնուց կլինիկայի հիմնադիր, առողջապահության ազգային ինստիտուտի փոխտնօրեն, առողջապահության նախարարի նյարդաբանության գծով գլխավոր խորհրդատուին։ Բարև ձեզ, դոկտոր Սամսոն, շնորհակալ եմ, որ ժամանակ կտաք եւ այսօր մեր տաղավարում եք։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ հավիրել եք։ Ինչով է նորմալ ծերացումը տարբերվում դեմենցիայից եւ երբ է զարգանում այս հիվանդությունը, որ գործոններն են նպաստում ավելի վաղի հայտ գալուն դեմենցիայի։ Շատ կարևոր հարց է, որի վրա հիմա շատ են աշխատում տարբեր գիտահետազոտական խմբեր։ Ուզում եմ ասել, որ դա այնքան էլ հեշտ չէ այդ գիծը անցկացնելը առողջ ծերացման, ճանաչողական ֆունկցիայի կամաց-կամաց աստիճանական, բայց նորմալ համարվող անկման և հենց դեմենցիայի զարգացման նշանների և ազդանշանների։ Շատ կարևոր է ունենալ, օրինակ, որևէ հարազատ այդ պահին, երբ գնահատում է կատարվում, որը որ մեզ կհուշի, թե ինչքանով է այդ տարբերություն նկատելի, ինչ էր կարողանում հիշել այդ անձը որոշ ժամանակ առաջ և ինչն է փոխվել հիմա, այդ փոփոխությունների արագությունը, տեմպը, թե ինչքանով է արագ զարգանում դա, եթե դա շատ տարիներ տևող, շատ դանդաղ պրոցես է, գուցե մենք դրան մի աչքով նայենք, բայց եթե օրինակ ասեն, որ ընդամենը վերջին 2-3 ամսում է զարգացել ինչ-որ մի թեկուս թեթև այդ ցրվածության նշանը, նույնպես դա կարող է ուշադրության արժանանալ։ Իրականում դա կլինիկական գնահատումն է, երբ պարզապես պատմելով, զրուցելով պացիենտի հետ նրա գանգատները, կողքից գանգատները, հարազատների, տնեցիների, փորձում ենք հասկանալ, թե ինչ է կատարվում։ Առավել ևս դա դառնում է կարևոր, երբ պացիենտը հարաբերականորեն ավելի երիտասարդ է, այսինքն 65-ից ավելի երիտասարդ մարդկանց շրջանում, երբ սկսում են հայտնվել նման գանգատներ, դա շատ ավելի ուշադրության արժանի է, և այդտեղ մենք գործ ունենք այնպիսի մի խումբ մարդկանց հետ, ովքեր ակտիվ են, աշխատող են, ունեն իրենց ասելիքը դեռ այս կյանքում, ընտանիքի առումով, մասնագիտական դաշտում և այլն, և հետևաբար զգայունությունը այդտեղ շատ ավելի բարձր պետք է լինի, գուցե քան օրինակ 80-85 տարեկան անձանց շրջանում, չնայած ես չեմ ուզում բացարձակ որևէ ձևով նսեմացնել կարևորությունը այդ տարիքային խմբում, սակայն այստեղ գուցե այդ մարդկանց հետագա քայլերի որոշումների առումով դա շատ ավելի կարևոր կարող է լինել երիտասարդ ավելի տարիքում զարգացող հիշողության և այլ ճանաչողական խանգարումները։ Երբ դիմել մասնագետի և որ մասնագետի դիմեն մարդիկ, երբ որ իրենց հարազատի մոտ, ծնողի մոտ, ընտանիքի անդամի մոտ ձեր նշած փոփոխությունները նկատելի են։ Որոնք են այդ փոփոխությունները, որոնց վրա պետք է ուշադրություն դարձնել, դա իհարկե մենք միշտ շեշտում ենք առաջին հերթին հիշողության առումով խնդիրները, դրա մեջ մենք կարող ենք տեղավորել և ուշադրության վատացումը, կոնցենտրացիա, կենտրոնացման խնդիրները, բայց նաև իհարկե արդեն ամրապնդվող հիշողության հարցերը, թե մոտ դիստանցիայի վրա գտնող, այսինքն վերջին հիշողությունները և նաև հին հիշողությունները, բայց նաև պետք չէ մոռանալ, որ ճանաչողական ֆունկցիայի մեջ մտնում են նաև այլ երևույթներ, օրինակ ընկալման տարբեր այլ խանգարումներ կարող են լինել, մտածելու խանգարումներ, այսինքն մարդիկ կարող են նկատել, թե կոս շրջապատողներ, որ այս մարդը սկսել է ինչ-ինչ հարցերում ավելի վատ կողմնորոշվել, վատ կապել մի բանը մյուսի հետ, այսինքն դա էլ կարող է ոչ թե պարտադիր չէ հենց հիշողություն կորցնելը։ Բնական է այդ դեպքերում ցանկալի է գնահատում անցնել առնվազն ընդհանուր նյարդաբանի մոտ, եթե խոսքը գնում է նմանատիպ խանգարումների մասին։ Ինչով է դա կարևոր, որովհետև պարտադիր չէ, որ բոլորի մոտ հետագայում պետք է զարգանա դեմենցիա 1 և պարտադիր չէ, որ դա լինի հենց Ալցհայմերի հիվանդություն։ Հուրախություն մեզ, բացի նեյրոդեգեներատիվ դեմենցիաներից, կարող են լինել նաև որոշակի այլ պատճառներով զարգացող դեմենցիաներ, որոնք գուցե ինչ-որտեղ կանգնեցնելի են կամ
ինչ-որ տեղ դարձելի։ Հետևաբար բաց թողնել նման խնդիրները և մի անգամից անունը դնել, որ ահա, այս մարդու մոտ հիմա վատացել է հիշողությունը, ուրեմն նրա մոտ շուտով կզարգանա Ալցհայմերի հիվանդություն, կամ գուցե արդեն շատ վատ է և անունը դնում ենք Ալցհայմերի հիվանդություն, այդպես ճիշտ չէ։ Իհարկե տոկոսային առումով, կարծում եմ դրա մասին բազմիցս խոսվել է, գերակշռող դեմենցիայի տեսակ է Ալցհայմերի հիվանդությունը, ընդհանուր դեմենցիաների մեջ, եթե վերցնենք, նաև շատ մեծ տեղ են զբաղեցնում անշուշտ անոթային կոգնիտիվ խանգարումները, նաև կան այլ տեսակի տարբեր խանգարումներ, այդտեղ կարող ենք օրինակ տեսնել որոշ ինֆեկցիոն հիվանդություններից եկող հիշողության խանգարումներ, իհարկե հիմա դա շատ քիչ է հանդիպում, բայց օրինակ սիֆիլիսի նյարդային տարբերակը նույնպես կարող է բերել հիշողության վատացման և դա պետք է ստուգվի և բացառվի պարզապես հանգիստ լինելու համար, B12-ի դեֆիցիտի ժամանակ որոշակի կոգնիտիվ խանգարումներ կարող են լինել ընդհուպ մինչև դեմենցիայի աստիճան, եթե ժամանակին չի ախտորոշվում և բուժում։ Իհարկե այդտեղ սպասել են նաև այլ որոշ նյարդային նշաններ, նյարդաբանական, հետևաբար ուշադրություն դարձնելը ոչ միայն ճանաչողականին, ոչ միայն հիշողության, այլ նաև կողքից, թե ինչ ուրիշ նշաններ գուցե կունենա դա, կարևոր է լինելու, լինի դա թե ընդհանուր պրակտիկայի բժիշկ, օրինակ թերապևտ, թե արդեն հենց նյարդաբանը, որ զննում է այդ պացիենտին, դրանք կարող են հուշել, օրինակ, որ այս մարդու մոտ գուցե հավանական է այս մեկ։ Օրինակ մի այսպիսի հետաքրքիր փաստ բացենք, շատ պացիենտներ ընդունում են մետֆորմին պարունակող դեղորայք, դա դիաբետի, շաքարային դիաբետի բուժման հիմնական դեղերից է, շատ ընտիր ազդող դեղ է, դրա մասին չենք խոսում, բայց մի վատ կողմ ունի, այո, որ երբ որ շատ երկար ընդունվում է այն, հնարավոր է, պարտադիր չէ, բայց հնարավոր է, որ B12-ի դեֆիցիտ զարգանա, հետևաբար ցանկալի է մոնիտորինգ անել և հայտնաբերել այդ խնդիրները, որպեսզի լրացվի պակասը և չգնա գործը դեպի նա։ Կարող են լինել նաև այլ իրավիճակներ, երբ ճանաչողական ֆունկցիան վատանում է։ Օրինակ, լինում են դեպքեր, երբ մեծ, շատ մեծ տարիքի անձնավորություն է, 85 տարեկան օրինակ տղամարդ, որը արդեն վաղուց տենց ընտանիքում պապիկություն է անում, այսպես ասած, շատ ակտիվ չի ու սկսում է վատանալ, հաճախ այդպես մեծ նշանակություն չի տրվում դրան, չեն տանում հետազոտելու, մտածում են, որ տարիքն է եւ այլն, բայց հաշվի առնենք, որ այդ տարիքում օրինակ կարող են լինել, վերցնենք շատ հաճախ հանդիպող մի փաստ, սուբդուրալ արյունազեղում, դա ենթավոսկրային ներգանգային, ես ենթավոսկրային արյունազեղում է, որ կարող է դանդաղ զարգանալ, աճել դանդաղ, սեղմել գլխուղեղին և զարգանա դեմենտ վիճակի ինչ-որ պատկեր։ Իհարկե ոչ շատ դանդաղ, ինչպես Ալցհայմերի հիվանդությունը, հետևաբար եթե մեզ ասեն 2 ամիսը ինչ-որ դեպի վատն է գնում անհասկանալի պատճառներով, անշուշտ մի հատ գոնե գլխի նկար կանենք, ընդհանրապես այդտեղ շատ գործ չկա անելու, մի քանի արյան անալիզ պետք է անել, ժխտել որոշ վիճակներ և նաև կատարել գլխի գլխուղեղի նկարահանում, լինի դա MRT կամ CT, նայած թե ինչ ենք կասկածում ավելի շատ, որովհետև արյունազեղումների ժամանակ ավելի ցանկալի է կատարել CT հետազոտություն, կոմպյուտերային տոմոգրաֆիա, մյուս դեպքում մագնիսառեզոնանսային, այնուամենայնիվ ուշադրություն ենք դարձնում, կա արդյոք ուրիշ պատճառ, կամ եթե չկա տեսանելի որևէ, օրինակ կարող է դա ուռուցքի հետ կապված լինել, վերջի վերջո եւ այլն, դրանք պետք է բացառել։ Բժիշկ Սամթոն, դուք կանխում եք իմ հաջորդ հարցը, ի՞նչ եղանակներով, ի՞նչ սանդղակով, ի՞նչ ժամկետներում է ախտորոշվում ծերունական թուլամտությունը, դուք անդրադարձակ։ Առաջին էտապը, ինչպես ասացի, դա ժխտելն է այլ հնարավոր պատճառներ, եթե մենք չենք գտնում որևէ հնարավոր շտկելի, դարձելի, բուժելի պատճառ, ինչպիսին և թվարկվածներն էին, մենք իհարկե պետք է արդեն փորձենք ավելի խորացված հասկանալ, այստեղ մենք իհարկե կատարում ենք սանդղակային գնահատում, կլինիկական գնահատումը դա շատ լավ է, ճիշտ է սկզբնական որպես գնահատում, բայց դա քիչ է, եթե կլինիկական գնահատում ասելով հասկանում ենք հարազատների պատմածները, սուբյեկտիվ այդ ներկայացումը, այո, սուբյեկտիվ նկարագրություն, հարազատների այդ ներկայացումը և բժշկի զննումը և զրույցը զուտ ընդհանուր, բայց հետո գալիս է արդեն ավելի ստանդարտացված մոտեցում, երբ կիրառվում են որոշակի հարցարաններ,
կան տեստեր, որոնք օգնում են մեզ ստուգել ճանաչողական ֆունկցիան եւ դրանք ստանդարտացված են։ Ինչ է դա նշանակում։ Դա ոնց որ բալային համակարգով իրականացվող սանդղակներ են, որ ունի մաքսիմալ ինչ որ քանակի այդ միավորներ, որոնք այդ անձը կարող է հավաքել։ Նորմալում ենթադրվում է, որ մեծ մասը մարդկանց վերին սահմանները պետք է հավաքեն այդ միավորների, օրինակ եթե մաքսիմումը 30-ն է, սպասելի է, որ 27-ից 30 կամ 25-ից 30 պետք է հավաքի այն մարդը, որ չունի կոգնիտիվ խանգարում, այդտեղ որոշակի դեր խաղում է կրթության մակարդակը։ Պարզապես այնտեղ կա որոշակի շտկումների համակարգ, կախված թե ինչ կրթական ֆոնով է գալիս այդ անձնավորությունը, բայց եթե ավելի ցածր թվեր ենք ստանում, այստեղ արդեն մենք փորձում ենք հասկանալ, ինչի մասին է խոսքը։ Այնտեղ կա միջանկյալ մի վիճակ, որը կոչվում է թեթև կոգնիտիվ խանգարում կամ նեյրոկոգնիտիվ խանգարում, հիմա նոր DSM համակարգով, այդպես է DSM-5-ով, դա դասակարգումն է հիվանդությունների, եւ հետո նոր արդեն գալիս է, եթե շատ ավելի ցածր ենք հավաքում, օրինակ 30-ը մաքսիմումն է, եւ մենք հավաքեցինք այդ անձնավորության մոտ, ստուգեցինք, տեսանք, որ օրինակ 16 է։ Դա բավականին ցածր թիվ է համարվում, եւ այդտեղ մենք իրավունք ունենք համարել այն դեմենցիա։ Հատկապես եթե այդ անձը բարձրագույն կրթությամբ անձնավորություն է եւ չի կարողանում այդ շեմքը անցնել, առավել ցայտուն է դա դառնում։ Եվ ընդհանրապես դրա մասին երևի շատ է խոսվել, որ որքան ավելի բարձր է կրթության մակարդակը եւ հատկապես ինչքան շատ լեզուներ են օրինակ իմանում մարդիկ կամ տարբեր ինչ որ հմտություններ են ունենում, դա դեր է խաղում, այսինքն նրանք ստեղծում են մի կոգնիտիվ պաշար, որը եթե նույնիսկ զարգանում է դեմենցիան, շատ ավելի ուշ է նկատելի դառնում եւ իրենց կյանքում դեր խաղում։ Այսինքն կրթական ցենզը դեմենցիայի զարգացման հետ այսպիսի աղերսներ կան, այո, այսպիսի կորելացիա, այո։ Հետևաբար մենք այդ գնահատումները կատարելով նախ այդ պահին առաջին հանդիպմամբ, այսպես ասած, գնահատում ենք, թե ինչ սկզբնական կետում ենք գտնվում։ Դոկտոր Սամսոն, այսօր Հայաստանի առողջապահական համակարգը կիրառում է արդյոք ձեր նշված սանդղակներից որևէ մեկը, եւ ընդհանրապես դեմենցիայով հիվանդ մարդը այսօր ում է դիմում, եւ առաջիկայում այս ուղղությամբ ինչ որ բան փոխվում է, ես գիտեմ, որ փոխվում է, առաջին քայլերն արդեն արված են։ Անշուշտ շատ հիմա քայլեր են ձեռնարկվում, նախարարությունը նախաձեռնող խումբ ունի, task force աշխատանքային խումբ կա, որը որ աշխատում է այդ ուղղությամբ։ Հիմա փորձում ենք ավարտին հասցնել ուղեցույց, որում այդ կետերը մենք ներառում ենք, այսինքն կիրառման անհրաժեշտությունը նմանատիպ սանդղակների։ Իհարկե համակարգված չէ դրանց կիրառումը, բայց շատ մասնագետներ ունենք նյարդաբանների ասպարեզում հատկապես, ովքեր գիտեն տեստը եւ կիրառում են, երբ հասցնում են եւ ունեն ժամանակ, ինչու, որովհետեւ դա առանձին այսպես ժամանակ պահանջող տեստ է, հատկապես երբ դժվարություն ունեցող պացիենտներ են դա իրականացնել, երկար է տևում եւ ոչ բոլոր օրինակ պրակտիկաներում, երբ մանավանդ շատ պացիենտ են մեկ օրում նայում, բժիշկները չեն կարող հասցնել։ Իսկ չեք կարծում, որ առաջնային օղակ այդ պարզագույն սկրինինգները, սանդղակները պիտի ինչ-որ մի պահից արդեն կիրառի, որպեսզի նյարդաբանների մոտ գնան արդեն այն բուժառունները, ովքեր հենց այդ դրա մասին է խոսում, որ շնորհակալություն, որ դա մատնանշեցիք, որ այդ իմ նշած օրինակ MMS-ի եւ MOCA տեստերը, իրենք սկզբնական տեստերն են եւ անհրաժեշտություն կա ավելի խորացված տեստերով աշխատելու, դա մեր պլաներում կա, օրինակ մենք MMS-ի տեստը, որի մասին խոսում էի, արդեն վալիդացրել ենք, այսինքն ապացուցել ենք, որ նա ծառայում է իր նպատակին, նա ասելով անգլերենը վաղուց հայտնի էր, որ ծառայում է, բայց պետք է դու ապացուցես, որ հենց հայերեն տարբերակը նույնպես ծառայում է իր նպատակին, եւ դա մենք կատարել ենք, տպագրել ենք այդ արդյունքները առողջապահության ազգային ինստիտուտի պաշտոնական նոր հանդեսում առողջապահության եւ բժշկագիտության հայկական հանդեսում, Armenian Journal of Health and Medical Sciences, այդպես է կոչվում։ Ընդ որում մենք հիմա աշխատում ենք նաեւ MOCA-ի վալիդացիայի վրա, այն արդեն տեղայնացված է, արդեն հայերենը կա, ընդ որում նաեւ կա
հայերենի կիրառման այդ ինստրուկցիան, հա, հրահանգների ադապտացիան, որը որ նույնպես կարևոր է, որ մասնագետը պարզապես այդ թերթիկով չի անում, այլ նա պետք է պատրաստված լինի, այսինքն նախապես իմանա, թե այդ ոնց է իրականացվում, դա առանձին մի մեծ հարց է եւ պետք է գոնե մի փոքր տրեյնինգ ունենան։ Մենք պատրաստվում ենք այդպիսի տրեյնինգներ անցկացնենք, որ մասնագետները ավելի լավ ծանոթ լինեն տեստի հնարավորություններին եւ լայն կիրառեն։ Հենց մեզ ձեռք կտա, որպեսզի այն լայն տարածվի, սկրինինգային դառնա եւ արդեն կան մասնագիտացված կենտրոններ, որտեղ ավելի խորացված գնահատումներ կանցկացվեն։ Այդ դրան մենք գնում ենք։ Մի միջանկյալ հարց, շատ հաճախ տարեց մարդիկ, երբ որ վարքային փոփոխություններ ունեն, բնավորության տրամադրության, իրենք չեն ընդունում, որ խնդիրներ ունեն եւ շատ դժվար են տանիքի անդամներին, զավակներին նրանց թեկուզ առաջին անգամ բժշկի տանել։ Այս առումով կան ինչ-որ ունիվերսալ, այսպես ասած, լուծումներ, որ կարող են մեր ունկնդիրները լսել եւ կիրառել իրենց հարազատների համար, հետագայում էլ մենք մտածենք, որ դիմենք բժշկի, եթե առաջին ախտանշանները կլինեն։ Այո, իրոք դա շատ կարևոր հարց է, իհարկե այդտեղ կարելի է բաժանել, մի իրավիճակում այն շատ թեթև են փոփոխությունները եւ ոչ այնքան զգալի հենց այդ անձի համար եւ նա հրաժարվում է դիմել, բայց ընդհանուր առմամբ պահպանված վիճակում է եւ կարող են լինել իրավիճակներ, երբ դա արդեն ախտաբանական վարքագիծ է, մերժողական վարքագիծ է, քանդիրը ակնհայտ է, բայց չեն կարողանում բերել բժշկի, որովհետեւ էլի հրաժարվում է պացիենտ, հա։ Նմանատիպ իրավիճակների հետ շատ ենք առնչվում եւ այդտեղ, ինչպես դուք եք ասում, երևի ունիվերսալ ինչ-որ խորհուրդ դժվար կլինի ասել, բայց իհարկե հնարավորինս մեղմ ձևով, այսպես ասած, ցիվիլ մարդկային մոտեցումներով պետք է դա կատարվի, բացատրելով, գուցե ներգրավելով այն անձանց, ովքեր դեռ այդ մարդիկ ընկալում են որպես իրենց հարազատ եւ այլն, այսինքն ես նկատում եմ արդեն զարգացած հիվանդության ժամանակ, քանի որ հաճախ ասում են, օրինակ, երկու աղջիկ ունի անձը, մեկը Մոսկվայից եկել է, քանի որ մեծ ինտերվալներով չեն հանդիպում, իրեն չի ճանաչում այլևս։ Կամ չի վստահում։ Մյուսին ճանաչում է։ Միշտ խորհուրդ ենք տալիս, ում որ վստահում է, ում հետ ապրում է, նրա հետ ավելի ճիշտ է համագործակցելը, համոզելը, ինչ որտեղ տրամաբանելով բերելը։ Իսկ թեթև նշանների ժամանակ ես մի երկու խորհուրդ կտամ, պարզապես, եթե կընդունեն այդ մարդիկ։ Հաշվի առեք, որ մեզ լսում են նաև, հիմնականում լսում են 60 եւ ավելի տարիք ունեցող անձինք, իրենց դիմեք։ Այո, այո, իհարկե, երբեք պետք չի, մեր կուլտուրայում կա դա, որ շատ հաճախ յուրաքանչյուր այդպիսի ինչ-որ փոփոխություն միանգամից վերագրվում է տարիքին եւ վերջ, ամեն ինչ նորմալ է համարվում, որ այս տարիքում այդպես պետք է լինի։ Չի ասի, որ այդպես պետք է համակերպվել ամեն ինչի հետ, հետեւաբար, օրինակ, շատ կարեւոր է քնի հարցը, հիշողության հարցերում, հա, օրինակ, հայտնի է, որ կյանքի ընթացքում իրենց քունը էապես կրճատած, մասնատած մարդիկ ավելի մեծ ռիսկի խմբում են հետագայում դեմենցիա ունենալու, քան այն մարդիկ, ովքեր ավելի լավ են քնել, լիարժեք են քնել, հետևաբար նույնիսկ հենց արդեն այդ տարիքում գտնվելիս պետք է ավելի երևի փայփայողական լինել այդ ուղղությամբ, փորձել քունը ավելի կարգավորել։ Շատ հաճախ հենց դրան են ասում, որ դե տարիքի հետ սկսել են վատ քնել։ Օքեյ, դա սպասելի է, դա ֆիզիոլոգիա է, բայց դա կարելի է շտկել, կարելի է մի քիչ որոշակի և պետք է շտկել, հատկապես ռիսկային խմբում, երբ մենք կասկածում ենք կամ գուցե ընտանիքում կա ինչ-որ մեկը, ով արդեն դեմենցիա է ունեցել, կարելի ավելի ուշադրի լինել այդ հարցերին, կամ սննդակարգը, անոթային ռիսկերից խուսափելը, դա միևնույն է միշտ աշխատող, այսպես ասած, ռիսկի վերահսկողություն է, եթե մենք կարողանանք անոթային այդ բոլոր ռիսկերը, խոլեստերինը, ճնշումը եւ այլն փորձենք կարգի հրավիրել։ Եվ մի վերջին հարց, դուք առողջապահության ազգային ինստիտուտի ներկայացուցիչն եք նաև, կարող եք ասել, արդյոք մեր ընտանեկան բժիշկները պատրաստ են զբաղվել դեմենցիայի որոշակի ախտանշաններ ունեցող անձանցով այսօր, պատրաստ են այս պահին։ Ես կարող եմ այսպես ասել, մենք խնդիրը այնքան տարածված է, որ մենք միանշանակ կարիք ունենք իրենց օգնության եւ մասնակցության։ Մյուս կողմից այդ մասնակցությունը պետք է լինի որոշակիորեն
որոշ մակարդակին համապատասխանող։ Ինչ ուզեմ ասել, որ պատրաստելը խնդիր չէ, կարելի է պատրաստել այդ մարդկանց, ինչ-որ բացել, լրացնել և իրենք որոշակի նիշա զբաղեցնեն այդ վարման հարցում, որպեսզի կարողանանք ընդհանուր այսպես պատասխանատվության բաժանում իրականացնել, այսինքն նեղ խորը մասնագիտական հարցերը թողնենք նյարդաբաններին և ավելի խորացված նյարդաբաններին, ովքեր զբաղվում են այդ խնդրով, իսկ ավելի լայն այդ սկրինինգային գուցե մոտեցումները, ընթացիկ վարումը կամ օրինակ հեռակա շրջաններում գտնվող հիվանդների ընթացիկ վարումը իրականացնելը իհարկե կարող են նաև ընտանեկան բժիշկները, կարծում եմ իրենք կարող են շատ հանգիստ դա իրականացնել։ Շնորհակալություն այս լավատեսական ավարտի համար, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Եթերում երկրորդ շնչառություններ, առաջին հաղորդաշարը տարեցների համար, տարեցների մասին հիշեցնեմ, Ալցհայմերի խնամք Հայաստան գազմագերպությունը հանրային ռադիոյի հետ համատեղ ներկայացնում է հաղորդաշար, որի թիրախում 60 և ավելի տարիք ունեցող անձինք են։ Ակտիվ եղեք, լսեք մեզ Facebook-յան մեր էջում մեկնաբանությունների դաշտում, գրեք ձեզ ուզող հարցերի մասին, մենք անպայման դրանց կանդրադառնանք։ Առողջ և երկար կյանք եմ մաղթում։